Հայաստանում սպասվում են առատ տեղումներ, Սուրենյանը զգուշացնում է։ Հայաստանի Հանրապետության տարածքում փետրվարի 9-ից 13-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի և անձրևի, լեռնային շրջաններում՝ ձյան տեսքով։ Լեռնային առանձին շրջաններում սպասվում է բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Տեղեկությունը հայտնում է Հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնը։ Նշվում է, որ փետրվարի 9-ից 10-ին առանձին շրջաններում սպասվում է տաք քամու ուժգնացում 13-ից 16 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 10-ից 11-ին ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի մինչև 5 աստիճանով, 12-ին և 13-ին նույնքան կբարձրանա։ Երևան քաղաքում ևս փետրվարի 9-ից 13-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են կարճատև տեղումներ՝ անձրևի և ձնախառն անձրևի տեսքով։ Մայրաքաղաքում փետրվարի 9-ի ցերեկը կլինի 6-ից 8 աստիճան տաքություն, իսկ երեկոյան ժամերին կգրանցվի +4-ից +6 աստիճան։